Να λες, τρακάλεγκ ζάγκη, χάμαρ και βυρακάκι. Α, βουράχι. Շատ շնորհակալություն, ես կընդեմ մեր թողարկող ռեժիսորին նախորդ մեզ զգուշացնի, որ Զանկա, որտեղ մենք խոսում ենք, որ իմանանք, որ Զանկա։ Լավ, DVD տարբերակը սպասվելու է, թե ուզում ես սպասես համերգը լինի, որ հենց այդ լինի DVD տարբերակը։ Չէ, միջի համերգը մտել լինի անպայման։ Այսինքն նոր տեսահոլովակներ էլ է սպասվում։ Արդեն այստեղից, հա, որևէ մի երկ կատարումը։ Չէ, 11 երկներ պետք է լինի DVD տարբերակը երևի թե։ Մենք գուցե դիտենք անոնսը մեր հաղորդման։ Լավ, մենք առաջարկենք դիտենք մեր անոնսը, որտեղ որ զետեված են այն նոր տեսահոլովակները, որի օգտին դուք կարող եք քվարկել 23-24 կարճ համարել հարգելի ուսանողներ։ Այո, այդ ընթացքում արդեն վերադառնանք վերջում վերադառնանք տաղավար եւ գործիքը կլինի Գագիկի մոտ եւ մենք կվայելենք իր երաշտության ճգնախ։ Դիտենք մեր հաղորդման Սնոնան սարքերը, էլի անոնսը տեղը Սնոնա։ Համեցեք, համեցեք։ Կարո՞ղ ես շուն կանչել, կարո՞ղ։ Կարո՞ղ եմ կանչել, զանգել եմ, հիմա կարո՞ղ եմ շուներ գալ։ Իքո ես չեմ կարող ելնեմ, գիտես, չէ՞ հիմա։ Կարո՞ղ ո՞նց էդ, բայց ո՞վ է տար այդտեղից։ Կարո՞ղ ես տեղ դնել, ես սպասի։ Ես գիտեմ, որ սենց արած հասկացա, գործիկը գտել է։ Տիկո, տիկո, կհասնես էլի գործիկս վերես։ Չէ, չեմ հասնի։ Որը բուխ։ Չես հասցնի։ Չես, ամանին գալիս, ես այն ախրան։ Տիկո, ես հելնեմ երբեմ գտնող եմ, գիտես, չէ՞։ Ամբերի։ Կո՞ կասկացում ես։ Չեմ կասկացում։ Դե շուտ արեք այդտեղ։ Լավ, այնա պասի տենակ էլ, տենակ որտեղ է։ Անկեղծ ու են Արտուր։ Ինչ է կարե գործիկը Գագիկի։ Ճիշտ ասած վրան ոսկիղն այդքան շատ էր, որոշեցինք գիտես ինչ անենք։ Դուք փայ եք հաստատ։ Չէ, ես որոշել եմ գցեմ Տիկոյին։ Մենք փայ հաստատ։ Հապաստեն ինձ էլ գցեք։ Չէ, իր արդ կգիսենք, չէ՞ լավ Տիկոյին։ Բարի, բարի, հա, Տիկոյին։ Այն փորը առաջարկում հիմնական մասը Տիկոյին տանք։ Ես ամբողջ շատ։ Որտեղ հիմնական ծեցը Տիկոյին ա ուտելու վերջում։ Սև գործը Տիկոյին։ Մենք ի՞նչ, մենք ուղիղ երկերում մեր գործ ենք անում։ Ես էլ այստեղ կանգնած դուր եմ նկարում։ Ես այստեղ կանգնած դուր եմ նկարում։ Խնդրում եմ, ինֆոր զանգում եք, եթե ասեք ով եք, ինչ եք։ Ովենք, ինչ ենք, լավ, բարի։ Ես որ չեմ լսում ձեզ։ Հա։ Դու կարաս դից լսես։ Էդտենց էլ անում եմ։ Լավ։ Ահա։ Գագո ջան, ներողություն եմ խնդրում, որ ակորդը իր սև գործը, այսպես ասած, մասնակցություն ունեցավ այս առաջարկների մոտ։ Ես խնդրեցին։ Առաջարկում եմ, սաղ ինքնամեղավ։ Ես չեմ։ Սաղ։ Գեծ, ասած Գագոն գնում է հյուր, գարմոնը տանենք, վերի ոսկիները տանենք, լոմբարդ հանձնենք։ Ինչ է, մենք էլ ասում ենք, դե որ դու վիզես վեկալում, ես դից ինչ ասում, Արթուր ասաց, ես կվարեմ, ես ասի, ես կնկարեմ։ Արդ ջան, հիմա առաջարկում եմ շարունակենք։ Հիմա դեռ անոնսն է գնում։ Անոնս 7 րոպե է։ Ոյ քորո։ Փորձանք են արա։ Երբևիցե հաճեղելա, որ էլի կորի գործի կակի։ Դու չէ կորի, ոնց կարող ասեղ այդ անտերը կորի։ Դրել ենք այս բանի մոտ առաջ ջան, երևի թուրիմացությունը կամ վերցրել են կամ բարարել են, էլի։ Գտնեմ, պրոբլեմ չկա։ Դա դժվար որ ուիցը մեկը հայտնի։ Դու չի ցամատանամ։ Կարող ագուցե ինչ որ միտեղ սխա, ուրիշ տեղ եք դրել, Գագ ջան։ Այստեղ գալուց ֆոյում ենք դրա, այս միջածկի, այս աթորի մոտ ենք դրել, էլի։ Այո։ Պրոբլեմ չկա։ Չոր թուրի մատությունա, չեմ հասկանում ինչ։ Դա չես պանիկայի մեջ չեմ ընկնում, պրոստը բայց ոս կա, ոստիղից գործիկ կորի։ Էսի հո դրսում ինչ որ մի հատ բան չի գործ։ Սա լուրջի մնար կա, երկուսնա։ Ու տենց չի որ Եթե ցեփով կապի ձեռից ես մանգա էլ էստեղ։ Բայց ցաներ կլինի, գա։ Չի, բայց ձեռից բռնես ես մանգա էլի։ Պատկերացնես թավջուտակը հարավ։ Սաղ աշխարը մանեմ եկել այդ գործիկով չի կորել ու էստեղ։ Իդեպ այդ սաղաճ որ ասում ես ման ես գալիս, տամոժնաներում հո բան չի։ Դու չես նայում մեջ էլեկտրական ինչ սարքա բանը տեղադրած, սարք ինչ ասելու էլի։ Այդտեղ էլեկտրական միկրոֆոններ է բանը, գիտեն ինչ որ լսում դետոնատոր կամ ինչ-որ։ Ինչա բան, հետո ասում եմ ես երաժիշտ եմ, բան, հետո վրաց երևի բան են անում։ Կողն որոշում է ինչա կատարում, ասում են օքեյ։ Գագ ջան, ես կեղելա որ տաբորշնյայում մասնելու ցան հա երաժիշտ ես մի բան նվագի։ Նվագի, չէ, չէ։ Այս մետրոյի տակ երաժիշտ չեմ։ Չէ, դա ասել չի մայտակ։ Չէ, դա իրան շատ պետք է լինի, ձեն անգամ անում ես որ պատկերացնեմ ինչա։ Հա, Արտուր։ Հա, Արտ ջան, կարողա ձեռան առեմ լուրջ։ Բայց դու ախր ոչ գծից եկա, իսկ նա հումոր է, ասում գործիկը չկա, գործիկը չկա, ո՞ր է սա։ Իսկ ո՞վ է ինքը։ Տիկոն է մեզ ուղարկի։ Ինքանց հետ աշխատում է 1000 տարվա այս գործի ոչ ձա, այսպես ասած։ Տիկո մեր անգերն է, մեր ռադ բանն է, էլի ռադիստն է։ Հա։ Զուգային ռեժիսորն է բանում։ Հա։ Իմ հետ որ գնում եմ, կցենք շրջակայության բան, իմ հետ ալնում, լավ տղա է շատ կարքին։ Հա։
Հա գիտեմ, մեկնա ուրախ ուրախ էլ ասում է գործիքը չկա արքեզի։ Դա ֆոնդը անում։ Ավելացրեք առոնսը, որտեվ գործիքն ենք սպասում։ Հա։ Ուրախ ուրախ էլ գուգակ ջան, գործիքը չկա։ Այ քեզ էլ։ Տիկո։ Արթուր ջան, Տիկոնը տեղա, մի հատ տես ինչ եղավ։ Անոնս ավելացրեցի, լավ։ Հապա չլի չնվագեմ։ Կամ ուղարկի թող այդամ յուս գործիք, եթե հույս տես պետք է երկու խոսքեմ։ Խոսք ենք տվել գոքը, չէ՞ որ պիտի նվագվի։ Հավաց ուր գնա։ Ռեստորանից յուս գործիքս բերի։ Չէ, ո՞ր, ո՞ր, հոյ ուղիղ եթերը բաց։ Թող նա մեքենաս կանգնած ասա, դու գնա վեկալի գա։ Չէ, չեք հասցնում։ Մի ռոպեից։ Ուր, արի ասեմ ուր, ուր։ Մանեն գալի, սաղ սենյակներով մեկ մանեն գալիս։ Տիկո, չեմ ժողում ինչա կատարում, Տիկո։ Խեղճ մարդը տարել են, չկա փաստենա որ տարել են։ Բայց ով պետք է տանի Տիկո։ Չիմանակակ չեմ։ Դա ոսկեղենի վրա կապվել են։ Որա թոփոկի վեկալ են դինոս այդ ոսկեղենները, նորա։ Ոսկեղենի հարցն է, ես դա չեմ հասկանում։ Հա բայց այդտեղ ինչքան պետք է թոփոկեն վեկալ։ Փոստակ փոկի վրա է ցարա։ Գորձիկը, լսի, գորձիկը մի հատ նոտայի ձեն տարբերությունը տվե, պրոբլեմ կունենա գասա։ Տիկո ջան, շուտ արա ցավը տանեմ։ Հա Տիկոն ի՞նչ անի հիմա, շատ դյուր է։ Այ քեզի բան։ Սուս բան չեր եղել մեր մոտ։ Դե առաջարկում գնաս մի քիչ մխի թարես, ասես հեսա կբերեն կհասցնեն։ Տիկ, առաջարկում հանես գարմոնը։ Եվ հիմա տեղի ունենում ի՞նչ փոխանակում։ Հիմա նայեք, տեսեք ինչքան ոսկի կա։ Ինչո՞վ է տարբերվում մեծ գարմոնը փոքրից։ Մեծը սենց են նվագում, փոքրը։ Ես ինձ։ Ես ինձ։ Սախքյան գերազել եմ սենց ձերս գարման բրնել։ Երբեք չի ստացվել, գագույնն էլ ինչքան խնդրել եմ, չի թողել։ Հիմա սենց արդից օգտվում ենք։ Մի ռոպե, ես բռնի։ Հաշվի առնելով, որ ես գարմոնը երկար ժամանակ լինելու է իմ ձեռը, միկրոֆոնը խփում ենք իրա վրա։ Ոյ քորը։ Բայց կսկսմից ինձ թվաց հումոր անում։ Ես էլ որ ծաղել լավաս հումոր անում աստան։ Բայց երբ մանթոյից դես մտավ։ Մանթրաժից։ Դե ինքն մանթրաշն գավ էլի։ Զգացես շփոթված էր, խեղճը չէր կարողանում խոսել։ Ես ուրում եմ ասնենք տեսել այ Իստեն մյուս գործիկա, ընդեա, գործի տեղը։ Հա, կա տունել ունեմ, երեք հատ գործիկ ունեմ։ Բայց էսի լավ գործ։ Չէ, տարբեր են, էսի ամենալավ գործիկս է։ Ո՜։ Հա, բայց էս պահակակ չէ, չկա, ասեմ, որ գործիկը ֆուտլարով մեկը վեկալի դուս գա ինչ։ Հա, պահակակ չէ, ունեն։ Ռադիկի են գործիկներ ընդհանրապես։ Հա, բայց չէ։ Ինչքանի կարքի առնակ է գործ։ Եթերը ինչ ասեմ, ո՞մ հատ չեմ ասեմ, որ տանը։ Հիմա եթեր չէ։ Ո եթերում չեք ասում։ Դե 100 դոլար չէ, շատ է։ Հա։ Գցեք եթերով հաշտ ես ասում, ի՞նչ ասում։ Չէ, եթերում չեմ ասում։ Չէ։ Դե ձեր գործ է այդ։ Ես սա գինը չգիտեմ, որովհետև սա նվեր է։ Հա։ Հետո ինձ գնային է ոչ մի բան չի դարձրում։ Չէ, ուղղակի հետաքրքրի։ Ազնիվ խոս չգիտեմ լավ։ Որտե՞ղ մենք ունենք մի հատ շատ լավ ակարդիոն գերմանական։ Սանից քանի տարի առաջ, հա, մամաս լավ ակարդիոն է լի։ Ով։ Մամաս։ Հա։ Այդպես ժամանակին բան արել։ Մեր քեֆերի նրախություններին այդպես երբեմն նվագում է։ Բայց այդ գործիկը, չգիտեմ, նվիրեցին, ի՞նչ ա։ Արթուր, իմաց կանես, խփի։ Վերադարձանք տաղավար արգելեշտատողներ, ինձ թվում է դուք ուշադիր դիտում եք մեր հաղորդման անոնսը, որ հիշեք այն կոդը, հա, ձեր նախընտրած տեսողակի, որ քվեարկությունը կատարեք 2324 կարճ համարին։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է Գագիկ Ստեփանյանը, լավագույն հարմոնահարներից մեկը մեր Հայաստանում։ Այ Գագիկ, ըստ ստատիստիկայի, քանի հոգի կոնոման հարմոնահար կա Հայաստանում։ Դե դու մի հատ նո ականք կգրեմ։ Ինչի՞ չէ։ Արթուր ջան, չեմ կարող պատասխանեմ նման տիպի հարց դին, բայց ով էլ ցանկանա։ Գնանք մենք զանգուն ենք, հա, սպասած ենք։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո։ Ալո, ախպերս, բարև Գագ ջան։ Յո, բարև ձեզ։ Ախպերս ջան, ասենց տղեկով հավաքվել ենք։
ինքիչ ուրախություն ունենք էլի, շատ էլ ուրախ ենք, որ դու ես երկերում, հիմա ունը Սերոժա աղբերս, նստած ենք, բայց մի բան, որ նվագեր, լավ կլներ էլ աղբեր ջան, շատ ենք քեզ սիրում, հարգում, հավանում, ապայման Սերոժան, ձեր ուրախությանը պակաս լինի ամեն ինչը լավ կլներ էլի որ շատ լավ գործ նվագեր մեր համար ահա մենք շատ շուտով ներով նստած ենք շատ լավ շատ շուտով Գագիկ Ստեփանյանը կնվագի եւ կուրախացնի ձեզ եւ կզարթարի այսպես ասած ձեր ուրախությունը ահա հիմա կնվագես ախպեր ջան այո հիմա գործիկը կտան հենց հիմա այս պահին իրեն շատ շատ ենք էլի շատ լավ շատ լավ շնորհակալ եմ Զանգի համար շնորհակալ եմ Զանգի համար եղավ մերսի միջ գործիկը արդեն այստեղ Շնորհակալություն Սերոժ ջան։ Ասեմ որ գիտեմ որ Արտակն է, Ակարդիոնն ու Գարմոնը շատ տարբեր են իրարից։ Արտակ իմ լավ ընկերն է, հա, բայց իրո Գարմոնն ու Ակարդիոնը իրոք տարբեր։ Տարբեր են։ Ահա։ Ահա, ձեր կողքին է արդեն ձեր։ Ահա, Գորձիկ արդեն Գորձիկ ստուդիո տարբերակներ վերեցին։ Ինչ ենք լսելու այսօր, ինչ կնվագեմ։ Երաշուն կնվագեմ։ Այո։ Որ։ Այս Սիդնեից է դեռ։ Այո։ Այդ CD-ի չի, բայց նու դրանից առաջ։ Այո։ Բայց եթերով դեռ չի եղել։ Շատ լավ, համեցեք, պրեմիերա մեր եթերում։ Լավ, ուրեմն հիմա միջև գործիկը հանի պարոն Ստեփանյանը, ես հիշեցնեմ, թե որ մեր որ հորովակներն ենք դիտել այսօր, ուրեմն դիտեցին կոդ 45 M-ի կամուրջներ, կոդ 75 Ռուբեն Սասունցի մասնակցությամբ Արատաս Ասնապար, կոդ 70 M-Pray մոտե ավարտը եւ կոդ 89 Միակն է մագը։ Ահա, ահա, բայց մենք չենք դիտել Վահրամ Պետրոսյան, մասնակցել Լիլիթ Հովհաննեսյանը եւ այժմ կարող ենք երևի թե հա արդեն լսենք, այո։ Արես ձ Ինչ հա։ Արեսի Հարգելի ուսուցիչներ, երևի թե մենք դիտենք եւս գնացին մեր հաղորդման առաջ, այսինքն որ չարժեր են եթերում։ Դիտենք մեր արեսի վերադառնալ։ Գագ ջան։ Ապե գիտես ինչ մտածեցի։ Ես գիտես ինչ մտածեցի։ Ինչ տարբերություն, ասես Գարմոն թե Գարմոշկա։ Դու չես տիրապետում այն գործիքին։ Ապե բացեն էլա տրաֆենի գերմանական թանգրոց ապրանք։ Գագ ջան, ես Չարագործությունը Քանի որ դու Ահա գիտեն գապները Գագ ջան, քանի որ դու ինքդ քո բերնով ասիր, ոսկիները հանեք Գարմոնը տվեք։ Մենք հիմա այս են կանենք ախպեր ջան։ Մի ոպե, էս մեյն է, էս կոնն է ախպեր ջան։ Ու քանի որ դու խոստացել էիր Գագ ջան, այսքան հերոստատիտողների խոստացան, որ պետի նվագես։ Հիմա առաջարկում եմ մի բան։ Մեր հյուրն է Գագիկ Ստեփանյանը։ Վերջը սարքեցի։ Հա, վերջը մեր հյուրը չէր։ Ակորդ հաղորդաշարի հյուրն է Գագիկ Ստեփանյանը։ Մենք մասնակցեցինք Սև գործին։ Այո, Արտուրը։ Եթերում։ Զարան։ Ընդհանրապես ակորդի հյուրերը նման փորձությունների չեն արժանանում, բայց Գագիկ Ստեփանյանը արժանացավ Իստիգրանը, համեցիր Տիգրան։ Իստիգրանին գյուլելու են։ Ուզում եմ վերջի անգամ նայեք Տիգրանի վրա, գյուլելու են, իսկ կյանքում թո սենց բաները տեղի չունենան, մարդկանց որ հյուր են կանչում, թո նորմալ հյուրը հյուր լինի, սենց բաները թո տեղի ունենան միայն Ռուբիկ Թումանյան, դու շատ վատն ես, բայց ես բարի եմ, քթանք չէ, շատ վատն ես, քթանք չէ, լավ ջան, բայց քթանք, ի՞նչ սարքի, դու մտած ես, ես կապ չունեմ, Գագ ջան, հենա, ա հենա Էնա, այն մարդն է, ինչ արել է ինքն արել, ցավը տանը։ Տիկո, ես այստեղ պրոստե կուլտուրական միջավայր է, էլի։ Ես ընդամենը կողքից բան եմ արել։ Այն ինչա դրա։ Ես ամենից դու մենք ես ծառայել եմ։ Ես ատենանք։ Ես ատենանք։ Ահա, քադրես։ Համերաշխություն, համերաշխություն, հարցը լուծվեց։ Չէ, ավտոյում ես ծաղում եմ ծաղում, որ ես բանս ես բաներան, ասեմ ինչա, խես գտում զովուշի բան։ Բայց հանգիստ էր, ասեմ քեզ, Գագոն Ագին հանգիստ էր, որտեղ ես պատկերացնում եմ, ինքը հեսա հաղորդումից հետո, որ դուս գար դուս Ոնց էր խառնվելու սա հանրապետությունը, իրար, որ Գագոյի Գարմոնը գտնվեր։ Ես դիտեցի, ասաց, ասա դու ոսկեղենը վերցեն, բայց մի հատ ձենը փոխվեց։ Բայց պաստոր է Սերոժը դու էր, որ զանգել էր։ Սերոժնել է ես, Պողոսնել է ես։ Արմիկի վերը չեք բրնել, Արմիկն էլի լարել ես, մեզ վարպետ Արմիկ ես։
Հիմատ փորձի, էլի, կարող է լարից ընկելա։ Հիմատ մի բան նվագեմ, բան։ Մի բան։ Ուրախ նոտարելով եզրափակեմ։ Ուրախ, հատուկ, հատուկ, ակորդ ծրագրից անակնկալ հաղորդաշարի համար, հե երկուսի եթերում։ Գագիկ Ստեփանյան։ Քաղաք Երևան, հե, հե։ Չէ, ես է գարմաշկով, ուզում ես գար։ Որ այդ որդ ես ես տեմ։ Ապե տրանֆենի, գերմանական։ Ադի Հարմոնիստներով ես ուզում եմ ավարտել այսօրվա մեր հաղորդումը։ Իսկ կյանքում թող սենց բաներ չլինեն, մենակ մեր հաղորդման պես երաժշտական հաղորդումների ընթացքում, թող տեղի ունենան նման լավ իրադարձություններ։ Վերջ, շնորհակալություն։ Բայց ես կարամ նույն ձևի սիրանամ։